Հայաստան Astan Khmbaktsyan ghekavar Seyran Ohanyan-ը harts ughets Nikol Pashinyan-in. Vorn e qaravarutyan razmavarut'una Artsakhi apagayi veraberial. Antarber yegak Azerbayjani anoren iprev te hakahabekchakan gortsoghutyunneri zhamanak. Nunis aselov vor Artsakhi khagabnaktsyana vtank chi sparnva. Vorn e Hayastani hanrapetutyan razmavarut'una Artsakhi apagayi veraberial. Zer apaga ka ծրագրերի շրջանակներ։ Փաշինյանը հայտնեց, որ 24 թվականի բյուջեի քննարկման անդրադարձել է այդ հարցին։ Նրա ձևակերպմամբ իր համար ռազմավարությունը Հայաստանի ինքնիշխանությունն է ու անկախության ապահովումը։ Իմ եզրակացությունն այն է, որ որոշ ուժերի կողմից երկար տարիներ Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործվել է մի նպատակի համար, որպեսզի Հայաստանում պետություն չկայանա։ Դուք նորից հարցին չպատասխանելով փորձում եք շեղել կամ մանիպուլացնել։ Նախքին ժամանակահատվածում Արցախը գոյություն է ունեցել, ինչ էլ ուզում եք ասեք, միևնույնն է, ձեր իշխանության ժամանակահատվածում է, որ Արցախը հայաթափվել է։ Իմ խնդիրը Հայաստանի Հանրապետության ապագան է, և իմ լիազորությունների շրջանակը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ինձ տալիս է պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության ապագայի վերաբերյալ, և ես կենտրոնացած եմ այդ խնդրի վրա։ Դիտարկմանը, թե մենք Ղարաբաղին ասցիկ ոնց որ անտարբեր մնացինք, կան նաև դիտարկումներ, որ մենք Ղարաբաղին ինչ-որ իրավիճակում մենակ ենք թողել, ես նման արձագանքներին կարող եմ ընդամենը մի բառով գնահատակալ տալ. Երախտամոռություն, ուրիշ բառ ես պարզապես չեմ կարող օգտագործել։ Ալիևն է պատասխանել Փաշինյանին, նշելով, եթե Հայաստանը կարողանա լավ հարևան դառնալ, կկարողանա նաև պահպանել իր ինքնիշխանությունը։ Հայաստանի կառավարությունը քաոսային կերպով մի ծայրահեղությունից դեպի մյուս ծայրահեղությունն է շարժվում։ Նրանք կարծում են, թե կարող են փրկվել, բայց չի ստացվի։ Նրանք պարզապես մեկ ուրիշ ավակ եղբայր ձեռք կբերեն։ Իսկ այդ նոր ավակ եղբայրն ավելի լավն է լինելու նորից։ Անկեղծ լինենք, այդպես չի լինի։ Նորը հերու է, այնքան էլ մոտ չէ տարածաշրջանին, այնքան էլ կապված չէ կրտսեր եղբորը հետ և իր քաղաքական շահերը, գուցե և անձնական հավակնություններն ու գաղափարներն է առաջտանում։ Հայաստանը նվազագույնը գոնե իր կամքը պետք է արտահայտի։ Սա է խաղաղության համար անհրաժեշտ առաջին պայմանը։ Եվրամիությունն է անդրադարձել Արցախի և արցախցիների ճակատագրին։ Այդ կառույցի արտաքին հարաբերությունների գծով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը կոչ է արել Ադրբեջանին պահպանել և երաշխավորել Արցախի հայերի իրավունքները, այդ թվում սեփական տներ վերադառնալու տեղահանվածների իրավունքը։ Բրյուսելը նաև կոչ է անում Արցախում մշտական միջազգային ներկայություն ապահովել։ Ղարաբաղի հայերի սեփականությունն ու մշակութային ժառանգությունը պետք է պաշտպանվեն, թեև Ադրբեջանի հետ համագործակցությունն էներգետիկայի բնակավարում նպաստում է էներգակիրների դիվերսիֆիկացման Եվրամիության քաղաքականությանը, բայց Եվրամիության կառույցները շարունակում են դիտարկել իրավիճակը տեղում և զգուշացրել են ձերծ մնալ իրավիճակի հետագա սրումից, այդ թվում Հայաստանի տարածքի դեմ։ Բորելը ելույթ ունենալով մարդու իրավունքների 25-րդ համաժողովում խոսել է նաև Արցախյան հակամարտության մասին։ Տեսեք, թե ինչ է տեղի ունեցել Ադրբեջանում և Հայաստանում։ Վաղուց սարեցված հակամարտության ելքը, որը ես չէի ասի, թե լուծվել է, բայց վճռվեց ռազմական միջամտությամբ, ինչը 150 000 մարդու ստիպել է տեղահանվել մեկ շաբաթվա ընթացքում։ Միջազգային հանրությունն ափսոսանք հայտնեց, մտահոգություն հայտնեց, հումանիտար աջակցություն ուղարկեց, բայց այնուամենայնիվ ամեն բան եղավ ուժի կիրառմամբ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ համարում է, որ Արևմուտքը խաբում է Հայաստանին։ Նրա ձևակերպմամբ ինքը չէր ցանկանա, որ Հայաստանի ժողովրդին նորից խաբեն Արևմտյան Զախարովայի ձևակերպմամբ իբրև բարեկամները։ Զախարովան անդրադարձել է նաև Ֆրանսիայի կողմից Հայաստանին զենք մատակարարելուն։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային և այդ բաստիոն զրահամեքենաներին, հերթական անգամ Հայաստանի ժողովրդին ցավոք մատուցում են կեղծիկ։ Ինչու կեղծիկ? Որովհետև Սոլյանկայի այդ հավաքածուն տարբեր երկրների արտադրության ռազմական տեխնիկայից երբեք չի նպաստել պաշտպանունակության բարձրացմանը։ Զախարովան անդրադարձել է նաև Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարությանն այն մասին, որ բոլոր խնդիրները պետք է լուծել գործընկերության մթնոլորտում։ Զախարովան հայտնել է, որ Ռուսաստանը ողջունում է այդ հայտարարությունը։ Նրա ձևակերպմամբ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նույն տրամադրվածությունն ունի։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։